Գուգարած թեմի տարբեր համայնքներում ձեռք մեկնիր եղբորը ծրագրի շրջանակում արդեն 17 բնակարան է գնվել ու նվիրաբերվել կարիքավոր եւ անտուն ընտանիքների։ Այս անգամ եւս մենք փորձում ենք օգտակար լինել մեկ ընտանիքի։ Նախորդ բնակարանը գնացինք 20-ային Սարար թաղամասում 4-սենյականոց բնակարան, փրկելով այդ ընտանիքը, ովքեր 10 հոգուց էին բաղկացած, հայրը, մայրը եւ 8 երեխաներ, որոնք ունեցան իրենց սեփական բնակարանը, իրենց օջախը։ Այս անգամ փորձում ենք օգտակար լինել մեկ այլ ընտանիքի, որոնք ապրում են Բաղրամյան թաղամասում, վարձով են ապրում, իրենց տունը չունեն եւ նաեւ ծայրահեղ ծանր վիճակում են ապրում, մանավանդ որ այդ ընտանիքում կան հիվանդ երեխաներ։ Մենք դիմեցինք Սրբազան հորը Գուգարած թեմի առաջնորդին Սեպու արքեպիսկոպոս Չուրջանին, որպեսզի ինքն ընթառաջի եւ այդ ծրագրի շրջանակներում օգտակար լինի այս ընտանիքին, թեև ծրագիրը գործում է, բայց եթե չլինի Սրբազան հոր ժրաջան վերաբերմունքը, եթե կարելի այդպես ասել, հոգատարությունը, այս ծրագիր իրականություն չի դառնա, որովհետեւ հիմնականում ինքն է կարողանում գտնել այն մարդկանց, ովքեր գումար են տրամադրում եւ օգնում են այս ընտանիքներին։ Ձեր մեկնիր եղբորդ նախաձեռնությամբ այս անգամ կլուծվի Նակաշյանների ընտանիքի բնակարանի հարցը։ Ջուլիետա Նակաշյանը վարձով բնակարանում է ապրում 4 անչափահաս երեխաների հետ։ Կոմունալ կենցաղային պայմանները բավարար չեն, մանավանդ հաշմանդամություն ունեցող երեխաների համար։ Երկու սենյակա բնակարանի պայմանները ընդհանրապես հարմար չի նմանատիպ երեխեքի համար, ձմեռնահավոր, ցուրտ, չունենք կոմունալ ոչ մի հարմարություններ, տարական գազ ինչ-որ բան է, լողանալու բանի հարց առաջանում արդեն դժվարանում ենք, ձմեռն էլ, օրինակ հիմա պլիտավ եմ տաքացնում, ձմեռը մի կերպ փետ էի վառում, բայց այս տարի դեռ փետի հարցն էլ չեն կարգավորել, չգիտենք ոնց ենք անելու դեռ։ Նակաշյանների ընտանիքն օգնություն է ստանում տարբեր կառույցների, կազմակերպությունների եւ անհատների կողմից, երեխաները տնային ուսուցում եւ մերսման թերապիային անցնում տնային պայմաններում ու արդեն իսկ հաջողություններ են արձանագրում, ասում է Ջուլիետան։ Սեփական ընտանիք ունենալը ընտանիքի երազանքն է, որն իրականացման ճանապարհին է։ Այսինքն արդեն չէ սպասի, որ վարձը ուշացրեցիր, էսա կգան կնեղացնեն, կամ այսօր եկուս տունը կվաճառեն, կասեն դուրսը մնացեք։ Այդ մեր ամենամեծ երկրորդ խնդիրն է, իհարկե երեխաների առողջականից հետո։ Այդ ավորելնի արդեն կարանք որոշակի պայմաններ ստեղծենք իրանց թերապիաների համար։ Հերթական կարիքավոր եւ անտուն ընտանիքի բնակարանի ձեռքբերման նախաձեռնությանը կարող են միանալ բոլոր ցանկացողները, անկախ գումարի չափից։ Այս նպատակի համար կիրականացվի դրամահավաք։ Եթե կան այդպիսի մարդիկ, ովքեր կուզեն իսկապես ձեռք մկնել իրենց եղբորը, կարող են դիմել Ալավերդու Սուրբրիքո Նարեկացի եկեղեցի կամ Գուգարած թեմ կարող են դիմել իմանալու համար հաշվի համարները կամ այն կերպերը, որ ինչպես կարելի է օգտակար լինել անտանքին։ Հուսամ, որ Աստված կօրհնի մեր ընթացքը, կստացվի եւս այս անգամ 18-րդ արդեն բնակարանը ձեռք բերել, նվիրաբերելով այդ ընտանիքին եւ փրկելով այդ երեխաներին։ Մերի Գոլոլյան, Տիգրան Մարկարյան, Լուրեր։